Պարոն Մանուկյան, քիչ առաջ հենց ելույթ ունենալով Կարեն Կարապետյանը ամբիոնից հայտարարեց, որ շատ արագ տնտեսությունը փոխելու սպասելիքներ չեն լինելու, բայց սիգնալներ այդ ուղղությամբ կտանք, կախարդական փայտիկ չունենք, կրկնեց Հովիկ Աբրահամյանի կարելի ասել խոսքը, և բավական անկեղծ հայտարարություն արեց, ասելով, որ Հայաստանի տնտեսության վիճակը շատ վատ է, չափազանց վատ է. Ինչպես եք գնահատում Կարեն Կարապետյանի ոչ այնքան լավատեսական, կարելի ասել վատատեսական հայտարարությունները, հաշվի առնելով Սեր Սարգսյանի հայտարարությունը բավական լավատեսական, որ Կարեն Կարապետյանը դառնալու է Հայաստանում փոփոխությունների յուրօրինակ սիմվոլ։ Ուրեմն հանրապետական կուսակցության անդամների այդ գովազդի շքերթը դրեք իրար կողքի, Սեր Սարգսյանի ներկայացումը դրեք իրար կողքի, ըստ որի ստացվում էր, որ այսա Հայաստանը հայ-հայ թռնում է տեզեր, ինչ բում կայանալու, ինչ ռեֆորմներ են կայանալու, Վասյուկ են կառուցում, Սինգապուր են կառուցում, նոր էպոխա է սկսում Հայաստանում։ Սառը ջուր լցվեց այդ մարդկանց ասացի վրա, և երեկ ես հարցնում էի հանրապետականին, դուք տեղյակ եք այդ մարդ ինչի ա գալիս, որևէ մեկը քաղաքական պատվեր իրան տվել ա, կամ որևէ մեկը որ նշանակել ա իրան, քաղաքական առաջադրանք տվել ա, որն այդ խնդիրը անձ ենք նշանակում, թե ծրագիր։ Ես պատկերացնում եմ այսպես, անձից վեր պետք է լինի ծրագիր, դա պետք է լինի ըստ կարգի հանրապետական կուսակցության ծրագիրը, որը գալիս է իրականացնելու Կարեն Կարապետյանը։ Բանից պարզվում է, որ չկա առաջադրանք, չկա ծրագիր, որի համար գալիս է այդ մարդը վարչապետի աշխատելու։ Այստեղ այդ համապատասխանությունը դիսոնանս է։ Պատասխան այդպիսի հայտարարություն անում հենց առաջին իսկ օրով ազգային ժողովում։ Դա վատատեսական չի, դա նույնիսկ ռեալից մի քիչ հեռու է, դա մի քիչ մոտենում է ռեալին, որովհետև այն թվերը, որ մենք հրապարակում ենք Հայաստանի միակրոպ տնտեսության հետ կապված, սարսափազդու են, ոչ մի լավատեսության հիմք չկա այնտեղ, բացարձակ, մենք գահավիժող տնտեսություն ունենք, խայտառակ մակրոտնտեսական տվյալներ, եթե ես այդքանը գիտեմ, ես վստահ եմ իրան արդեն ներկայացրել են ավելի շատ։ Եվ կրկին նույն հարցը մնում է ուժի մեջ, այդ դեպքում ինչի ա եկել։ Ինչու է եկել, դուք ունեք այդ հարցը։ Չէ, ես դեռ այդ հարցը միգուցե առիթ կլինի իրեն կտամ։ Ինչ միսիայով, ինչ առաքելությամբ, ինչ հանձնարարությամբ հանրապետական ուսակցությունը պես քաղաքական։ Իբեր պետք է կոտրի տնտեսական քաղաքական ազատություններ պետք է բերի Հայաստանը։ Գիտեք, սիրուն բարեր բոլորը կարող են ասել, կոնկրետ ծրագիր է պետք է ասել, կոնկրետ։ Հովիկ Աբրամյանը մի երկու սիրուն բան ասեց, բայց մոռացավ, մի երկու տևեց, ինքը հիշում է շատ կոնկրետ ասեց, իր բարեկամների դեմ պետք է պայքարի, բոլորին պետք է բերի հարկային դաշտ, կոռուպցիայի դեմ պայքարի, հակառակը արեց, այսինքն մյուս հեքիաթն էլ էստեղ է, ասում են, չեն անում, հետ էլ մյուս բանը, խոստումներ, վերջում հակառակն ես անում, դառնում ես ամենակոռումպացվածը, այս մարդը ոչ ասելա, ոչ էլ ծրագիր ասել, թե ինչի ա եկել, ավելին ոչ միայն ինքը չի ասել, այլ հանրապետական կուսակցությունը և իրեն առաջադրող մարդ դեռևս չեն ասել, ինչու է տեղի ունեցել Հայաստանում վարչապետի փոփոխություն, անձի փոփոխություն, մենք հասկացանք, հետո։ Դուք ենթադրություններ էլ չունեք, թե այդ դեպքում։ Առայժմ տեղեկությունները չեն բավարարում, իսկ այսպես կիսատ-պռատ տեղեկություններով չեմ կարող ասել, թե ինչու համար է եկել Կարեն Կարապետյանը։ Ինչու խորհրդարանի ամբիոնից դուք նրան հարց չուղեցիք այդ մասին։ Որովհետև դեռ ինքը վարչապետ չի, երբ որ այստեղ կհաստատվի իր ծրագիրը, նշանակվելա, բայց խորհրդարանը պետք է հաստատի իր քաղաքական ծրագիրը, դեռ ես այդ հարցը դիտամ հանրապետական կուսակցությանը, որովհետև Կարեն Կարապետյանի թիկունքին պետք է կանգնած լինի քաղաքական ծրագիր, այդ քաղաքական ծրագրի տերը հանրապետական կուսակցությունն է։ Եվ ես հետո հարց կտամ, որն է այն քաղաքական ծրագիրը, որի համար միաձայն հանրապետական կուսակցությունը քվեարկել է։ Հարցրեք այստեղ նստածներից, հանրապետականներից, որն է այն քաղաքական ծրագիրը, որի համար իրենք միաձայն քվեարկել են այս անձին։ Անձին են քվեարկել, որ բոյով սիրուն տղա է, թե ծրագրին, որով իրենք հույս են կապում, որ մեր տնտեսությունը կբարգավաճի։ Սրանք լուրջ տարբերություններ են, և դա քաղաքական խնդիր է։ Այստեղ մակրոտնտեսական հարց պետք էլ չի տալ, իրան որևէ տնտեսական հարց չի կարելի տալ, մեկ հարց կա, քաղաքական թիմը ինչ պատվեր է իջացրել իր վարչապետին, ինքը պաշտպանելու է խորհրդան նրա այդ ծրագիրը, որի տերը վարչապետը չէ, ինքն է, վարչապետը կարող է ծրագիր ներկայացնել, բայց այդ ծրագիրը պետք է հաստատվի հանրապետական կուսակցության խորհրդի նիստում, որից հետո պետք է գա պարլամենտ, սա է քաղաքակիր ձևը։
մեր երկիրը գծից թեղված, շեղված է։ Այնտեղից ինչ առաջարկել են, փակ գաղտնի քվեարկությամբ, բաց գաղտնի քվեարկությամբ, բաց ցուցադրական քվեարկությամբ 100%-անով ձայն ունի։ Եթե հանկարծ Սերժ Սարգսյանը այսօր որոշի, որ Հովիկ Աբրամյանը վաղը պետք է լինի վարչապետ, 100%-ով այս նույն խորհրդարանը եւ նույն խմբակցությունը կքվեարկի Հովիկ Աբրամյանի օգտին։ Թեպետ հիմա արդեն բամբասում են, հայհոյում են, թիմը իրա ձվատվում է մասեր եւ բաժանում են, բայց կրկնում եմ, հանկարծ վաղը հանրապետական կուսակցության առաջադրվի, որ Հովիկ Աբրամյանն է մեր թեկնածուն կամ Տիգրան Սարգսյանն է մեր թեկնածուն, Կարեն Կարապետյանը հրաժարական է տվել, ես ես հավաստիացնում, որ 100%-ով չհարցնելով, թե ինչու է այսուհետև մեր թեկնածուն Հովիկ Աբրամյանը կամ Տիգրան Սարգսյանը, կքվեարկեն։ Սա է դժբախտությունը, սա է ողբերգությունը մեր իրավիճակին։